ժողովրդական երգի ճիրեք։ Այս ամերգը կհուզի եւ կզերմացնի շատերին։ Այ էս է երգը։ Երգը դու փոխանցեցիր քո միջոցով մեզ։ Ոչական փոփոխություններ։ Քնարական երգ եւ աղոթք, հա, եւ կարծում եմ իր մոտ աղոթքը ստացվեց։ ՉՓԶ-ից հետաքրքիր գործիքավորում։ Երբեմն ռոքային էլեմենտերով։ Նշանեք ես գամ հիմա։ Վայ չէ։ Վայ դու չգաս ալ։ Աշուղական խիստ երկերը ժամանակակից շնչով։ Հատ լացել էլ, ինչի են լացելում չես հասկանում։ Շատին այ քո համար ան։ Մրցութային երրորդ համերգ։ Իրակի, ժամը 17:00-ին շնթի եթերում։